19-րդ դուրում բանանցը հյուրընկալել է Փյունիկին։ Երկու թիմերի համար խաղն անչափ կարևոր է։ Փյունիկը պայքարելու է առաջատարի դիրքը պահպանելու, իսկ բանանցը մրցաշարային առաջարկում դիրքերն ամրապնդելու համար։ Ծանոթանանք մրցող թիմերի կազմերին։ Հյուրերը՝ Փյունիկի ֆուտբոլիստները, հանդես են գալու հետևյալ կազմով։ Դարպասապահ Արթուր Թորոյան, համար 1, համար 5, դարպասապահ, համար 1, Անատոլի Այվազով, համար 3, Վարազդատ Հարոյան, համար 20, Լևոն Հայրապետյան, համար 33, Տարոն Ոսկանյան, համար 4, Գրիգոր Հովանիսյան, համար 5, Կամո Հովանիսյան, համար 8, Գագիկ Պողոսյան, համար 15, Արթուր Յուսպաշյան, համար 17, Զավեն Վադոյան, համար 7, Սեզար Ռոմերո, համար 9, Ռազմիկ Հակոբյան, թիմի գլխավոր մարզիչն է Սարգիս Հովսեփյանը։ Տան դերերը բանացի ֆուտբոլիստները հանդես են գալու հետևյալ կազմով։ Դարպասապահ, համար 1, Արթուր Թորոյան, համար 5, Նորայի Գրիգորյան, համար 4, Արամ Շահնազարյան, համար 14, Գրիգոր Շանձը, համար 15, Տոմաս Բագի, համար 20, Կարեն Հարությունյան, համար 16, Միգել Լոպես Պետրո, համար 11, Նայիրի Մինասյան, համար 9, Գևորգ Նրանյան, համար 17, Սարգիս Բալոյան, համար 7, Արամ Լորեթյան, թիմի գլխավոր մարզիչն է Ժոլթ Հորնյակը։ Բանանց Փյունիկ հանդիպման գլխավոր մրցավարը Արտակ Սիմոնյանն է։ Նրան օգնելու են Մեսրոպ Ղազարյանը, Էրիկ Արևշատյանը, Արման Ալաբերքյանը և Էրիկ Գալստյանը, 4-րդ պաշտոնյան Հարություն Համբարձումյանն է, իսկ հանդիպման տեսուչը Հենրի Գիգիթյանը։
Devo una cosa, ragazzi. Thank you.
Ταινία. Thank you.
ακόμα. Hey!
Հալաշկերտը լուսին։ Առաջտայնը պրտել է, առաջտայնը պրտել է, առաջտայնը Սեղել է ապրեք զրով, սեղել է ապրեք զրով, սեղել է ապրեք զրով, զրով է։ Բանանցի կազմում տեղն ունեցավ փոփոխություն։ Թոմաս Բակին փոխարինեց Ֆիլիպ Տիմովը։ Համար 22։ Ասսել, որ ստանյան։
Դրանք չեն հաղորդում։ Էլի չի կարելի հաղորդել։ Հանդիպման հաշիվը բացեց Զավեն Բադոյանը։
Ay canım canım. Şey bu mestere lanmış. Այս ոնց որ հետ անգնում, ոնց որ հետ անգնում։
հարցով։ Դաշտի ծերացավ նաև Իմինասյանը, համար 11, նրա փոխարեն խաղադաշտ է դուրս եկել Նարեկ Պետրոսյանը, համար 3. Կամ 16-ին էր, կամ ենուս կողկային էր, ոնցոր 16-ին տվեց։ Thank you.
Այստեղ ով որ Վադաչյանն հիշում շախտորի խաղը։ Որ Կասպարով տրավմա ստացավ մաչը մոտ։ Մեջտեղից պատ բրանդաուն ռեկորդ։ Сеняка. Thank you.
Հազա ենք ստացեն։ Հազա ենք ստացեն։ Ստացեն չող ենք։ Հարդան են։ Չէ են իչ։ Ինչի գարի։ Սիրտը լավ չի։ Սիրտը լավ չի մեր աչեն թողում։ Oh!
Բանանցի կազմում տեղ ունեցավ հերթական փոփոխությունը։ Դաշտից դուրս եկավ Արամ Լորեցյանը, համար 7, խաղադաշտ մտավ Պետրոս Ավետիսյանը, համար 10։
Sana katıldı. Վերջին փոփոխությունը Հավադաշտից դուրս եկավ Միգել Պետրո Լովեսը համար 16 Հավադաշտ մտավ Էմիլ Եղեզարյանը համար 4
Փյունիկի կազմում տեղ ունեցավ առաջին փոփոխությունը։ Խաղադաշտից դուրս եկավ Ռազմիկ Հակոբյանը, համար 9-ը, խաղադաշտ մտավ Նարեկ Ասլանյանը, համար 6։ Հայսին չաղնում է։ Thank you.
biliyorsunuz ortaya mı arkadaşlar? Երրորդ փոփոխությունը Կամո Հովանիսյանի համար 5
փոխարինեց Վասպուր Ախմինասյանը, համար 19. Ո՞ս դիտա Վասպուր Ախմինասյանը։ Շոփ տելի ավելացած իշքոն յոթ ավելացած 47 ա հինգ եք դա քե ճիշտ ա Thank you.
Արցախում վարկանում ձերով գոխում դրանում։ Սիրեք եք։ Համար 23. Ուս։ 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 Ուս։